Եթե ՔՊ չընտրվի, պատրաստ եք այդպես հեշտ հանձնել իշխանությունը։ Պարոն, մամուլը գրել էր, որ թմրանյութերի վերաբերյալ որ ՔՊ-ն չի ընտրել, ո՞րից եք Դե վերցրել։ սցենար է, չէ՞ կարող է։ Սցենարը պետք չի նման սցենար։ Հիմա ասեմ պատրաստ ՔՊ-ն կանցնի, մեր Չեք արել, կարող է չընտրվեք, պարոն Միքայելյան։ Պարոն Միքայելյան, Ներկայացված այդ նյութը ձեզ հետ կապվում է, ասում են ձեր իմացությամբ է տեղի ունեցել։ Զինվորի սնունդը թողել եք իջեցնեն գյուղ, վաճառեն թմրանյութեր։ Լսեք, այդ անգամ անդրադառնամ, որտեւ ամեն գիշ, ամեն ինչ գրում է։ Քննչական կոմիտե հիմա ես չեմ էլ ուզում մեկնաբանել։ Ինչու են հիմա ձեզ հիշել, առերեսումը հիմա է կատարվում։ Առերեսում նման բան չկա, ես ինչ առերեսում։ Դուք չեք հարձակվել վկայի կարգավիճակով թեկուզ, որևէ կերպ ներգրաված չեք։ Ինչ եք խոսում։ Դուք այսինքն հերքում եք այդ տեղեկությունը, պարոն Ինքը Միքայելյան։ քննիչների գաղութում, բոլորի վրա գրում է։ Չգիտեմ, այդ Մենք ուզում ենք հասկանալ։ տարօրինակություն կա։ Հերքում եք այդ դրվագը ընդհանրապես, որ կապ եք ունեցել որևէ, Բայց դու, օրինակ, դուք որ հարց եք տալիս, ինձանից նման բան հավատում եք։ Դե մենք իրավական Մենք Իրավական համակարգիչ չէ, որպես մարդի ամենաշատ դուք եք ինձ ճանաչում երկար տարիներ։ Ու ես իմ կյանքի կեսը ավել ծառայել եմ ու ծառայում եմ այսօր իմ երկրին, իմ Ասում ժողովրդին։ են թարմացրել են այդ գործը, պարոն Միքայելյան, որտեղ կարող է իշխանությունն ուզում է ձեզ ինչ որ ձևով զսպես փուլում։ Այդ կասկածամտությունը թողեք։ Ես իմ Աստված, ես իմ կյանքով, իմ բանով, արած գործերով կամ այսօր իմ գործունեությամբ տարիների։ Պարոն Միքայելյան, ու կարճ երեկ Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ Չեմ տեսանյութը իմանում ինչ տեսել եք։ Բայց Պաշտոնյայի կողմից հայհոյելը քաղաքացուն, պարոն Միքայելյան, ինչպես եք գնահատում։ Պաշտոնյայի կողմից քաղաքացուն հայհոյելը։ Պաշտոնյայի։ Ալեն Սիմոնյանը Չեք չպետք է դատապարտում մանդատը նրա վայր պահվածքը։ դնի։ Ես ոչ մեկի չեմ դատապարտում, բայց հայհոյանք հարգայությունից եկավ, մեծերն են ասել։ Փաշինյանի պահվածքը։